3 տարի հետո դուք դառնալու եք 7-րդ դասարան։ Հրաշալի դպրոց եք ունենալու։ Խոստանում եք, որ լավ սովորեք, մեր հանրապետության համար պիտանի մարդիկ դառնաք։ Այո։ Երեխաները մարտին դուրս են եկել դպրոցից, որ տեխնիկան տարածք մտնի քանդելու շենքը։ Շինարար Սիմա Գրիգորյանը ևս այստեղ է սովորել, դպրոցի նույն տեղում կկառուցի նորը։ Մեր դասարանը այ սրա հակառակ կողմում 3-րդ հարկը։ Արդեն այդ հարկը չկա։ 60-ական թվականներին է կառուցվել այս դպրոցը։ Ուղղակի արդեն հիմքերը թուլացել էին։ Շենքը շատ վատ վիճակում էր, շատ կարելի ասել բախտները բերել են, աստվածաներ երկրաշարժ լիներ, կանանչ գոտի ալինելու, մի չքնաղ դպրոց ալինելու։ Քանդման աշխատանքներից մինչև կառուցում շինարարները ունեն 31 ամիս, մինչև 2025 թվականը շահագործման հանձնելու Աբովյանի համար 2 դպրոցը, մեծությամբ առաջինը Կոտայքում։ Դպրոցի շենքը կառուցվելու է միջազգային չափանիշներով, ունենալու է 4 մասնաշենք, 3 վերելակ։ Շինարարությունը կսկսվի մոտ 20 օրից։ Եռահարկ 3000 քառակուսի մետր տարածք զբաղեցնող կրթօջախը նախատեսվում է 1500 աշակերտի համար եւ այն լինելու է Հայաստանի ամենամեծ դպրոցներից մեկը։ 7 տեխնիկայի եւ 1.5 տասնյակ շինարարների մասնակցությամբ այս պահին այստեղ գործը եռում է։ Աբովյանի համար 2 դպրոցի շինարարության համար ներդրվել է 3.6 միլիարդ դրամ։ Սա Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի, կառավարության եւ ասիական զարգացման բանկի միջև կնքված վարկային պայմանագրով սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրով կառուցվող ամենամեծ դպրոցն է։ Այս ծրագրով կկառուցվի կամրացվի 46 դպրոց։ Ինքը արդյունքային ծրագիր է, որովհետեւ արդյունքներ կան նկարագրված, որոնց պետք է հասնենք ծրագրի ավարտին։ Եվ իհարկե ծրագրի ավարտին շուրջ 20,000 աշակերտների սեյսմական պայմաններում ուսումնական ծառայությունների մատուցման պայմանն է, որին մենք նույնպես կհասնենք բոլոր 46 դպրոցների շինարարության ընթացքում։ Եվ իհարկե ծրագրի նպատակներից մեկն էլ հետևյալն է, որ արտակարգ իրավիճակներում կլինեն դպրոցներ, այս դպրոցները կլինեն այն վայրերը, որոնք կգործեն որպես կենտրոններ։ Ուսումնական տարեվերջի եւ ուսումնական տարեսկզբի միջակայքում մեծ թափով կշարունակվի կրթական հաստատությունների լայնածավալ շինարարության պետական ծրագիրը։ Մենք ակնկալում ենք, որ կունենանք 37-38,000 երեխաներ առաջին դասարան գնացող սեպտեմբերի 1-ից, դրանց մի մասը արդեն կհաճախի այս նոր պայմաններով դպրոցները, մյուսներին էլ կարծում եմ իրենց ուսումնառության ընթացքում անպայման այդ հնարավորությունը կընձեռվի։ 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցել վերակառուցելու կառավարության ծրագրի վերջնաժամկետը 2026 թվականն է։ Այս տարի կավարտվի մոդուլային 16 դպրոցի կառուցումը։ Փոխնախարարի խոսքով առաջիկայում տեղի կունենան մրցույթները շինարարության ավարտին զուգահեռ գույքի ձեռքբերման գործընթացը իրականացնելու համար։ Ակնկալում ենք, որ եթե բոլոր աշխատանքները ընթանան ըստ մեր պլանավորվածի, ապա մենք կարող ենք շուրջ 100 օբյեկտներում ավարտել աշխատանքները, հաշվի առնելով թե դպրոցները եւ թե մանկապարտեզները։ Խոսքը 2022-ի մասին է։ Գրեթե ամբողջությամբ ավարտված է Ջրվեժի մանկապարտեզի շենքի շինարարությունը։ Համայնքը երբեք մանկապարտեզ չի ունեցել։ Նորակառույցը հավակնում է լինել մարզի ամենամեծ նախակրթարանը։ 2 ամսից կսկսեն կահավորել շենքը։ Մանկապարտեզը դռները կբացի սեպտեմբերի 1-ին։ Նախատեսված է ինքը 8 խումբ 200 երեխայի համար։ Ավելի շատ երեխաներ կան, մենք վստահ ենք, որ ամբողջությամբ ծանրաբեռնված աշխատելու է մանկապարտեզը։ Կառուցման արժեքը 750 միլիոն դրամ է։ Գումարի կեսը ներդրել է համայնքը, կեսը կառավարությունը։ Գույքի համար կծախսեն 120 միլիոն դրամ։ Սուբվենցիոն հայտը հաստատվել է, տանիքին տեղադրվել են հարևային վահանակներ։ Մենք ունենք մի քանի տասնյակ սուբվենցիոն ծրագրեր, մանկապարտեզների գծով անցյալ տարվանից ունեինք 31 ծրագրեր եւ այս տարի ես կարծում եմ, որ դրանց կավելանա եւս մի քանի տասնյակը, դրանց մի մասը այս տարի կավարտվի եւ ելի այստեղ ունենք թե կառուցում, թե հիմնանորոգում, թե նաեւ վերակառուցում։ Սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրով 7 դպրոց արդեն շահագործվել է, 20-ում շինարարություն է։ Այս տարի կավարտվի 8 դպրոցի կառուցում, ընթացքում է 7-ի նախագծումը, եւս 8 դպրոցի նախագծման համար առաջիկայում կկնքվի պայմանագիր։ Սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագիրը կավարտվի 2025-ին, բյուջեն 107 միլիոն դոլար է։ Մանկապարտեզների հետ կապված որոշակի մենք ծրագրեր ունենք իրականացվող, դրանք իրականացվում են համաշխարհային բանկի կողմից ֆինանսավորվող սոցիալական ներդրումների եւ տեղական զարգացման ծրագրի շրջանակներում։
Ծրագիրը ունի երկու բաղադրիչ, առաջին բաղադրիչն ուղղված է սոցիալական ենթակառուցվածքների բարելավմանը եւ հատկապես այդ ծրագրի, այդ բաղադրիչի շրջանակներում են, որ մի շարք համայնքներում իրականացվում են մանկապարտեզների շինարարություններ։ Առանձին ծրագիր է Սյունիքի մարզի Կապանի 31 գյուղերի համար 13 կրթահամալիրի ստեղծումը։ Կրթական նոր մոդելի ստեղծման նախնական արժեքը 9 միլիարդ դրամ է։ Հստակ չէ, որքան կպահանջվի 300 դպրոցի եւ 500 մանկապարտեզի մեծածավալ ամբողջական ծրագրի համար։ Ըստ փոխնախարարի, այս պահին հաշվարկը խիստ նախնական է։ Երբ որ պլանավորում էինք նախնական ցանկերը եւ քաղաքաշինության կոմիտեի մեր գործընկերների հետ նման խոշորացված հաշվարկ ենք արել, մոտավորապես պատկերացնելով, որ այսքան դպրոց պիտի կառուցենք, այսքան վերակառուցենք, այսքան հիմնանորոգենք եւ 1 քառակուսի մետրի այդ խոշորացված արժեքով եկել ենք որոշակի նախնական պատկերացման։ Իհարկե դրանք մեծ թվեր են, մի քանի 100 միլիոն եվրոյի չափով յուրաքանչյուր ծրագրի համար եւ դպրոցների եւ մանկապարտեզների։ Կրթական նոր հաստատությունները կհագեցվեն բացառապես նոր գույքով։ Ծրագրերի հիմքում է ոչ միայն շենքային պայմանների, այլև միջավայրի հիմնովին արդիականացման վարչապետի պահանջը։ Փոխնախարար Անդրեասյանի խոսքով գույքային հագեցվածության ծրագրերը կառավարության թիրախային ուղղություններից են։ Մայա Խաչատրյան, Հակոբ Թումանյան, Ռոմիկ Խաչատրյան, Իրակնորյան լուրեր։